Այսօրվա թեման, որ պիտի կիսեմ ձեզ հետ, այսպես եմ վերնագրել, ինչու հենց Քրիստոսը։ Այսօր խոսքը գնալու է հավիտենական դատաստանի մասին։ Մենք գիտենք, որ Աստված ի վերջո դատաստանով մաքրելու է իր ստեղծած, այսպես կարելի ասել, աշխարհը, տիեզերքը, և հաստատելու է կատարյալ մաքուր արդար սուրբ կյանք։ Եվ մինչև որ այդ օրը գա, Աստված ողորմություն է արել, որ իր որդու Հիսուս Քրիստոսին է ուղարկել, Աստծո անձերից մեկը, Եռամիացության անձերից մեկը որդին մարդացավ, մարմին հագավ և կատարեց փրկություն։ Ինչպես եղբայրը ներկայացրեց, այո, մեկացավ մեղավոր մարդու հետ, բարձրացավ խաչը, մեռավ, և հարությունով էլ մեկացրեց իր հետ, որպեսզի մահով խափանի ամեն չարիքը, ամեն վատը վերջացնի, դատապարտի վերանալուն, վերջանալուն և հարությունով էլ մեզ իր աստվածային նոր կյանքով, աստվածային բնությունը շնորի, աստվածային կյանքը շնորի, իր հետ մեկացնի իր բոլոր բարիքների, օրհնությունների մեջ։ Եվ տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ թեկուզ ամեն օր կա մեղք, կա անիրավություն, չարություն, Աստծո առաջին աշխարհի մեջ, բայց Աստված այնպես չի, որ ամեն օր դատաստան անում։ Գրված է, որ այդ համբերության բաժակը կամ ավելի ճիշտ բարկության բաժակը օրեցօր լցվում է, և օր կա որոշված, որ այդ օրը պիտի Աստված այդ գործողությունը իրականացնի, այսինքն այդ ամբողջ բարկությունը պիտի թափի մեղավոր մարդու վրա, նրանց վրա, ովքեր իրեն բարկացրել են մեղքով։ Եվ դա կոչվում է դատաստանի օր, հավիտենական դատաստանի օր։ Ընդ որում մենք գիտենք, որ մահը չի ծասկելու Աստծո երեսից ոչ մեկին։ Բոլոր մեռելները պիտի հարություն առնեն, բոլորը պիտի կանգնեն Աստծո առաջին դատվելում։ Եվ ինչպես հայտնության թուղթն է ներկայացնում, հայտնության 20-րդ գլուխ 11-ից 15 խոսքերը, որ շատ քաչ հայտնի համար է մեզ համար, հատված է, որ պիտի սպիտակ աթոռ դրվի, և բոլոր տեղերից հենց ասած մեռելները պիտի տրվեն, պիտի այսինքն հարություն առնեն, մարմին հագնեն, կանգնեն Տիրոջ առաջին, և պիտի լինի դատ։ Սովորական հենց ասած շատ նման ինչ-որ չափով նաև այս աշխարհի դատերին, գրքեր պիտի բացվեն, պիտի հաստատվի ապացուցի մարդու մեղքը, և պիտի դատապարտվեն մարդիկ կրակե և ծծմբե վառված լիճը նետելով։ Իսկ նրանք, ովքեր կյանքի գրքում գրված կլնեն, նրանք պիտի ազատվեն պատժից, այսինքն նրանք էլ են Քրիստոսի Աթյանի առաջ կանգնելու, նրանք էլ են դատավորի առաջ կանգնելու, բայց քանի որ նրանց համար արդեն գինը վճարվել է և պատիժը մեկը, որ իրեն նրանց փոխարեն վերցրել է իր վրա, երկրորդ անգամ նույն բաների համար պատիժ չի լինի, արդար էլ չի լինի իհարկե, Աստված արդար է, դրա համար քանի որ մեկ անգամ, որ պատիժ եղել է, երկրորդ անգամ մարդը դրա համար չի պատիժի, և կազատվեն նրանք, ովքեր ումանները գրված են կյանքի գրքի մեջ, կյանք ունեցողները, այդպես է ասում Սուրբ Գիրքը։ Եվ նաև Սուրբ Գիրքը ներկայացնում է իրողությունը, որ դատավոր այդ բանի Աթյանի դատական պրոցեսի, այդ հավիտենական դատաստանի, այդ փառքը տրված է Աստծո որդուն, Հիսուս Քրիստոսին։ Նա է, նրա Աթյանն է, դրա համար ասում է, ամենքս պիտի Քրիստոսի Աթյանի առաջ կանգնենք, կամ գործկառակելոցում հենց Քրիստոսի հարությունը ապացույց է, որ այդ դատաստանը լինելու է։ Գործկառակելոց 17-րդ գլուխում 30 խոսքում ասում է, Աստված անգիտության, տգիտության ժամանակները անտեսանելով ամենքին կանչում է ապաշխարության։ Այսինքն մինչև որ դատաստանի օրը գա, Աստված ամենքի համար այսպես ծանր գնով, շատ դժվար գնով, իր որդին տալով փրկություն է պատրաստել, որ այդ դատաստանի օրը, որ նրանք մտնեն, փրկված մտնեն։ Բայց ինչ և ինչ ասում, և Աստված նաև ամենքին ասում է, ապացույց տվեց հենց դատավորին հարություն տալով, Քրիստոսին հարություն տալով, սրանով ապացելով, որ բանը, դատաստանը պիտի անպայման լինի, այսինքն Քրիստոսի հարությունը ապացույց է, որ դա միայն լոգ խոսքեր չեն, որ Աստված ուղղակի վախեցնում է մարդկանց, Աստված դատավորին հարություն տվեց, ապացույց տալով, որ դատաստան պիտի լինի բոլորին։ Եվ կուզեմ մի փոքր խոսեմ, ինչու հենց Քրիստոսը, ինչու պիտի նա ընտրվեց որպես դատաստանը անող, դատավոր։
Եվ սուրբ գիրքը ներկայացնում է այս իրողությունը, որ նախ Աստված է դատավորը, եւ դա իրավացի ու արդարացի է։ Այս տեզերքը, այս ամեն ինչը Աստված ինքն է ստեղծել։ Ինքն է դիշում, ինքն է գերիշխանը, գերագույն սենց ասած Տերը։ Եվ նրա իշխանությունը սուրբ ու արդար իշխանություն է, եւ Աստծո սրբությունն ու արդարությունը պահանջում է անպայման մեղքի հետ կապված պատիժ։ Աստված է, ինչպես ինքն է իր մասին ներկայացնում, Ալֆան եւ Օմեգան, այսինքն սկիզբը եւ վերջ։ Այսինքն նա պիտի դնի կնքի հաստատի, ստեղծ նա ստեղծել է, նա սկիզբ է տվել, նա կյանք է տվել, նա էլ հաստատում է նաեւ վախճանը, վերջ։ Այդպես է։ Դատավորը Աստված պիտի լինի, բնականաբար։ Իրաննա, ոնց որ սենց ասեմ, պետությունա, պետության իշխանությունն է այդ տարածքի վրա, այդ սամանների մեջ, ոնց պետությունն էլ պիտի չարը պատժելու եւ բարեխրախուսելու ֆունկցիան իրականացնի, մեկ ուրիշ իրավունք չունի։ Գերագույն իշխանությունը պետությանն է, նմանապես Աստծո, այս տեզերքը Աստծո պետությունն է, Աստծո թագավորությունն է, Աստծո ստեղծածն է, Աստծո սեփականությունն է, բոլորը պարտական են նրանք։ Եվ նա էլ պիտի իրականացնի այդ հավիտենական ապագայի գործը, որ ում են որտեղ պիտի ուղարկի։ Կամ մեկ ուրիշտեղ հիշում եք Հակոբոս առաքյալը ինչ է խոսում, ասում է մեկն է օրենսդիրը, չէ, եւ մեկն է դատավորը, երբ որ հանդիմանում է մարդկանց, որոնք ասենց ասեմ ուղակի կամ ոչ ուղակի դատում կամ դատապարտում են, նրանց ասում է դու ով ես, չէ, որ դատում ես։ Այսինքն իրավունքի հարց կա։ Եթե դատել պետք է, ապա պիտի, ասենց ասած, արդարացի լինի այդ պրոցեսը իրականացնելը։ Հասնում է այդ մարդուն, նա այդ իրավունքի մեջ է, նա կարող է դա անել, արդար է, որ նա անի, եւ այնտեղ բարձա տալիս, դու ով ես, որ ուրիշի ծառային չէ դատում ես, հիշում եք, այսինքն ինչի վրա կանգ առավ, նա ուրիշինն է, մեկ ուրիշտեղ տենց ասում, այդտեղ էլ ասենք, նա ուրիշինն է, այսինքն ով Տեր է, ով սեփականատերա, ով իշխում է նրա վրա, նա էլ կարող է նրան դատել կամ փրկել։ Դա ասենք մեկտեղ ասում, իսկ Հակոբոսը ներկայացնում է մեկ ուրիշին դատաստան անելու, դատ անելու։ Հակոբոսի հիմքը սա է, եթե հիշում եք, ասում է մեկն է օրենսդիրը և մեկն է ինչ դատավորը, դու իրավունք չունես, այսինքն եթե դու չես օրենսդիրը, եթե դու ղեկավար չես, դու Տեր չես, դու չես ղեկավարում, իշխում, տիրապետում, դու չես դրել կարգն ու կանոնը, դու չես դրել օրենքը, ուրեմն դու իրավունք չունես դատես, վերջ։ Այսպես է։ Եվ հենց այս պատճառով էլ պիտի բնականը Աստված թակը դատեր, եւ Քրիստոսը հետաքրքիր է, որ Աստծո եռամիասնության մեջ այս միասնությունը եւ այս խորհուրդը կա, որ Քրիստոսը ներկայացնի եռամիասնությանը։ Կարելի ասել նա է սենց լիազորված անձը եռամիասնության, որ պիտի եռամիասնության և ծրագրերը և որոշումները ներկայացնի և իրականացնի։ Եվ այդ դատ Աստվածային եռամիասնության երեք անձերը չեն, որ դատելու են այդ օրը։ Քրիստոսը որդի անձն է դատելու այդ օրը, դու գիտեք։ Այսինքն նա լիազորված է, նա ներկայացնում է աներևույթ Աստծո երևացող պատկերն ու նկարագիրն է, նա երևացած, ասենց ասած երևույթացած, տեսանելի դարձած Աստվածն է։ Եվ Աստված որոշեց, որպեսզի այո, հենց Քրիստոսի ձեռքով դա լինի, հիշում եք, օրինակ Հովանու 5-րդ գլուխ 22-23 խոսքերում այսպիսի բան է ասում, որովհետև Հայրը ոչ մեկին չի դատում, այլ ամեն դատաստան տվեց որդուն, որ ամենքը պատվեն որդուն, ինչպես որ պատվում են հորը, որդուն չպատվողը հորն էլ չի պատվում, որ ուղարկես նրան։ Ու այսքանը, որ նայում ենք, տեսնում ենք Աստված նես չի, որ չէր կարող դատեր, կամ իրավունք չուներ Հայրը դատանելու, չէ, լավ էլ ուներ, ինչպես ներկայացրեցին օրվա հիմքերը, չէ, այդ հիմքերի հիման վրա իրավացի եւ արդարացի էր, որ Հայրը դատաներ, բայց հոր դատը էլի իրականանում է, եւ դատաստանի մեջ էլ Հայր ու որդի միաբան են, նես չի, որ տարբերություն կա, բայց ամեն դեպքում դատավորը ու դատանողը Քրիստոսն է, որ հենց ներկայացնում է Աստծո դատաստանները մեղավոր մարդու, ընդհանրապես մարդկության նկատմամբ։ Այդպես է, իվասպա տվեց սա, կամեցա, որ որդին բարձրանա, կամեցա, որ մարդիկ որդուց կախված լինեն,
Որդուն պատիվ տան, որդուն փառավոր են։ Այսպիսին է Երեմիասնության նպատակը ծրագիրը։ Որդուն են բարձրացրել։ Առիթայել ես ներկայացրել եմ խոսքի մեջ այսպիսի բան, որ ասում եմ Աստված բանը, ինչպես որ Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, չէ՞, Աստված էլ ինչ պիտի անի, իրա որդուն պիտի բարձրացնի։ Այստեղ ոչ միայն խաչի վրա բարձրացնելու հարցն է, այլ իրականության մեջ հենց բարձրացնելու հարցն է, որ աշխարհին հայտնի, աշխարհին ցույց տա, խաչալ առության Քրիստոսին ցույց տա, բարձրացնի փառավորի Քրիստոսի, որ ամենքը տեսնեն փառավոր Քրիստոս, Քրիստոս, որ արժանի դարձավ, իրավունք ստացավ օրինակ մարդկության ապագան որոշելու, Աստծո գործը, դատաստանի գործը իրականացնելու։ Այսպես է Հայր Աստծո եւ նաեւ Սուրբ Հոգու նպատակն ու ծրագիրը։ Եվ բացի դրանից հետաքրքիր է այս նույն հատվածը, որ կարդում ենք, այլ բաներ է խոսում, ասենք Հովանես Ավետարանիչը, առաքյալը, ասում է 20 մինչև ես 23-ը կարդացի, ասում է ճշմարիտ ասում եմ ձեզ, թե իմ խոսքը լսողը եւ ինձ ուղարկողին հավատացողը հավիտենական կյանք ունի եւ դատաստան չի մտնի, այլ մայիս փոխվեցավ դեպի կյանք։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ժամանակ կա եւ հիմա է, որ մեռելները աստուորդու ձայնը կլսեն եւ լսողները կապրեն։ Դա գիտեք ինչի մասն է խոսքը, այսինքն ովքեր որ կլսեն Քրիստոսին, կհավատան, կընդունեն, նրանք կյանք կստանան, հոգեորապես վերստին ծնունդ կունենան եւ կսկսեն ապրել։ Սա մեռելների հարության նկատի ունեմ, մարմնով հարության մասին չի, հոգու հարության մասն է խոսքը, կյանք կստանան։ Որտեւ ինչպես որ հայր իր անձում կյանք ունի, այնպես էլ որդուն տվավ, որ իր անձում կյանք ունենա, եւ նրան իշխանություն տվավ, որ դատաստան էլ անի, որովհետեւ մարդի որդի է։ Սրա համար մի զարմանաք, որտեւ ժամանակ կգա, որ ամենքը, որ գերեզմաններում են, նրա ձայնը կլսեն, եւ դուս կգան նրանք, որ բարի են գործել դեպի կյանքի հարություն, եւ նրանք, որ չար են արել դեպի դատաստանի հարություն։ Այս է հավիտենական դատաստանն, մարմնով հարություն կառնեն, բայց նորից ասում է, այստեղ երկու բան է, երկու անգամ ասում, նրա ձայնը կլսեն։ Այստեղ նախոսում է նրանց մասին, ովքեր այդ պահին հենց ասում է հիմա է ժամանակը, ասեց, որ նրա ձայնը կլցեն եւ ինչ կանեն, կապրեն։ Դա նորից եմ ասում, մեր հոգեվոր վերստին ծննդի մասն է խոսքը, հոգեվոր հարության մասն է խոսքը։ Բայց մյուսը, որ ասում է մեռելները կլսեն, գերեզմանոք եւ հարություն կառնեն եւ դատաստանի կկանգնեն, սա արդեն հավիտենական դատաստանի մասն է։ Բայց հետաքրքիր է, նաեւ էս է բան ասում, ասում է, ինչու հայրը որոշեց, որպեսզի որդին դատաստան անի, որովհետեւ մարդու որդի է։ Այսինքն էս էլ նշանակություն ու կարևորություն ուներ, էս էլ անհրաժեշտություն կար, որպեսզի դատաստան անողը լինի մարդու որդի, մարդկանց դատողը մարդ լինի։ Ճիշտ է, նաև Աստված, ինչպես ներկայացրեցինք, չէ՞, որտեվ Աստվածը դատավորը, բայց նաև ասում է, որովհետև մարդու որդի է։ Եվ հասկանում ենք շատ տեղերում, մանավանդ այն օրինակի համար տեղ կար, չէ՞, որ ասենք Մաթեոս Ավետարանում, ես գրել եմ ինձ մոտ, բայց չեմ կարդա հատվածը, ուղղակի դուք կարող եք արդալ, չէ, Հովանո Ավետարանում 8:1-11, որ ներկայացված են իրավիճակը, են դեպքը, որ բերեցին մի կնոջը, որ շնության մեջ հայտնապես բռնվել էր, այսինքն ապացուցվել էր, որ նա այդ գործողությունը կատարել է, բերեցին տիրոջ մոտ եւ բան էին անում, չէ, ասում էին ինչ անենք, Մովսեսով օրենքը այսպիսի բան է ասում, որ այսպիսիներին քարկոցելով սպանենք, դու ինչ ես ասում։ Եվ Տերը լուրը էր, չէ, ասում է, ավազի վրա մատով գրում էր, եւ երբ որ շատ ստիպեցին, տիրոջ խոսքը հիշում եք ինչպեսին, չէ, եղավ, որ արդարը թողնա առաջինը քարկցի։ Ասում է, նրանք էլ Սուրբ հանդիմանված լինելով իրենց խշմտանքի մեջ, հատ-հատ քարերը գցեցին, թողին գնացին, եւ երբ որ Տերը նայեց, տեսավ չկան կնոջ, ասեց, ուր են քո դատողները, չկան, ասեց, ես էլ չեմ դատում, գնա էլ այդ բանը մի արա, բայց չի շանկում, ընդհանրապես չի դատելու, Տերը եկել էր ոչ թե դատելու համար, այլ փրկելու համար, բայց պիտի գա նաև դատելու համար, դա մենք գիտենք, բայց ամբողջ հարցը այստեղ, ասենց ասած, իրավացիության հարցն է, էլի, կարան դնեն դատեն, այսօր շատ մեղավորներ դնում են, մեղավորին դատում են, բայց իրանք հենց այդ տիպի մեղքերի մեջ են եւ ավելի վատ մեղքերի մեջ են։ Այդ զորբայությունն է, այդ աշխարհի անիրավությունն է, բայց Աստծո մոտ արդարությունն ու իրավունքը։ Ասեց, ով է արդար, թող ինքն էլ քարկցի։ Այսինքն, եթե դուք դատապարտում եք, դատում եք մեկին մի բանի համար, իրանք արդարացել, որ դու արդար լինես։ Հակառակ դեպքում դու ինքդ, եթե արժանի ես դատի ու դատաստանի պատժի,
դու իրավունք չունես դատաստանի մասնակցես, մեկը լինի քեզ դատի, այսպես է, եւ մարդկության մեջ միակ արժանին այդ հարցում, միակ սուրբը, միակ կատարյալ արդարը, այսպես ասը, որ ոչ թե շնորվեց նրան, ինչպես մեզ է շնորվում արդարություն, այլ ինքը կյանքով հաստատեց, որ ինքը հենց այդ արդարն է, դա Քրիստոսն է, մարդու որդին։ Եվ պատական չի, որ Սուրբ Գիրքը ներկայացնում, որ նա ամեն բանում փորձվեց մեր նմանությամբ, բայց ինչ առանց մեղքի, այսինքն չմեղան չես նա։ Սա էլ իրավացության հիմքը, ոնց որ ասած, որպեսզի դատավորը լինի այն մարդը, այն մարդու որդին, որը իրոք իրավունք ունի կոպիտ ասած, հենց այս խոսքի պատմության բանի, ասենք, նման ասել քարքցի մարդու վրա, այսինքն դատանի, պատիժ որոշի, հնել այդպիսի պատիժ։ Եվ նաև ստեղ մի բան էլ որոշայություն դարձրեք ասեց, դատաստանը կապվեց նաև իրա կյանք ունենալու, կյանք տալու հետ է, չէ, սենց խառնվեց էս թեման իրար հետ որ տեսակ, ասած ինչպես հայր իր անձումը կյանք ունի, այնպես էլ որդուն է տվել, որ կյանք ունենա, հետո խոսում է նաև որդուն տվել է, որ ինչ անի, դատ անի, ինչու է սենց խառնում իրար, որովհետև իրականության մեջ նաև սա կա, որ այսպես ասեմ, նա որ հնարավորություն տվեց, շանս տվեց ամբողջ մարդկությանը, բոլորին, փրկվելու, դատաստանի օրվա մեջ դատվի, դատի մեջ չկանգնելու, այլ ազատվելու այդ հնարավորություն տվեց, նա արդարա, որ նաև ինչ անի, իրավացիորեն դատի։ Այո, մենք գիտենք, Քրիստոսը իր կյանքը դնելով, մինչև որ դատավորը, դատավորի գործը իրականացնի, նա փրկչի գործը իրականացրեց, նա իրա միջի կյանքից կյանք շնորհեց մարդկանց, այնպես արեց, ինչպես եղբայրը ներկայացրեց, որ ամենը կարողանա մեկանալ, իր նրա կյանքը մեր կյանքը դառնա, մարդու կյանք դառնա, մարդը ապրի հավիտյան, մարդը արդարանա և ազատվի դատաստանից։ Էսը, և իրականության մեջ նաև Քրիստոսն էր, որ մի գործ իրականացրեց, որով պիտի իրոք այս աշխարհի, իսկ չար աշխարհի վերջը վերջո գար էլի։ Այս աշխարհը սենց չհարատև էր, անցած անգամ ես մի բան խոսեցի, որ այո, արժանի ես, չէ, դիրքը առնելու, ով մորթված գար, բացելու կնիքները, որովհետև դու մի գործ կատարեցիր, որով ոնց որ ասած փրկություն հաստատեցիր, որով չարիքի վերջը դրեցիր, այն 666-ի վերջը եկավ, այն որ չարը ծրագրել էր հավիտյան Սուրբ Եռեմիասյան աշխատանքը երկրի վրա, սենց ասած 6-ը դե աշխատանքն է, չէ, բնութագրում, 7-ը հանգիստ, որ կարծես թե հա տանջանք, հա չարչարանք, հա աշխատանք, այսինքն հա չարիքի, մեղքի, սատանայի ներկայություն ու գոյություն, այդ էր ծրագրը, բայց ասում առավ գիրքը, բացես կնիքները, կնիքների վերջը, բացելու վերջում ինչ եղավ, աշխարհի, այս չար աշխարհի վերջը եկավ, այսինքն նա է իրականացրել մի գործ, որի հիմքի վրա այս չար աշխարհը վերջնականապես պետք է վերանա, չլինի, մեղքի իր տեղ պետք չգտնի Աստծո աշխարհի մեջ, Աստծո թագավորության մեջ։ Եվ նա, որ այս բանը իրականացրել է, նա իրավունք ունի վերջ դնի չարիքին, հենց դատաստանը չարիքի վերջ դնելն է, ժողովուրդ ջան, մինչև այդ օրը միշտ էլ չարիքը լինելու է, մեղքը, անիրավությունը, զրկանքը, սատանայի գործունեությունը, բայց դատաստանից հետո վերջ, վերանալու է, ովքեր որ արժանի են չարություն, այն արժանի են պատժի, պիտի սահմանափակվեն, արգելափակվեն տանջանքի վայրում, իսկ մնացածները պիտի արդեն չարիքից ազատված հավիտենական երջանի կյանքի մեջ մտնեն, շնորհիվ այո այդ դատաստանից և դատանուով, փառք Տիրոջ չէ լինի հավիտյան, ուրեմն իրոք Տերն է արժանի սրան, որովհետև ինչպես ներկայացվեց, արդարացի է, որ հենց Քրիստոսը լինի այդ դատաստանի դատավորը, դատանուղը, և Աստված օրհնի մեզ, որ այն շնորհքի մեջ, որ մենք կանչվել ենք, որ մեծ այդ շնորհքը, հաստատ մնանք և մտնենք Տիրոջ պատրաստած հավիտենական առանց չարիքների, սենց ասած, երջանիկ սուրբ բարի կյանքի մեջ, Տերը պահի մեզ։ Իհարկե, երբ որ հարցը գալիս է, օրինակ, թե կուզ ասեցինք, չէ, Տերը ինքը արդարա և արժանի է, որպեսի մարդկանցից միակը, որ արժանի է այդ գործը կատարելու, երբ որ գալիս է մեր դատելու, գիտեք, Սուրբ Գիրքը ասում է, այս երկրի վրա, այս աշխարհում մի դատիր, որ չդատվես, չէ,
Թեկուս հավիտենական դատաստանի մեջ աս մահատարը գալիս է սուրբերով, չէ՞, որ դատան է, այսինքն սուրբերը մասնակցել են։ Բայց սա պիտի ասեմ, որ հատկապես հանդիմանության հարցում ուրشادիր պիտի լինենք, դեր ասում եմ մի դատիր, որ չդատվես, բայց հանդիմանությունը, որ ինչ որ չափի դատանել, այսինքն ճիշտ ու սխալ որոշելա, ոչ թե դատապարտելն ու պատիժանանելը։ Հանդիմանության համար մեզ իրավունք տվել է, գիտեք։ Բայց հիշեք Մաթեոս Ավետարան, որ ասում է, եթե քո աչքի մեջ ինչ կա, շուղ կա, գերան կա, քո ուրիշի աչքի շուղը դու չես կարա երբեք հանել, էսի մեկ ընդմիջ հիշեք։ Մարդը մեղադրվում է ինչ որ բաների մեջ ու հաստատվում է այդ չարությունները, մեկ էլ ինքն էլ ուրիշին է սկսում մեղադրել։ Ես այդպիսի մարդու մեղադրանքը չեմ կարող ընդունել, գիտեք խի, որովհետև իրականության մեջ հենց ինքը, որ արդեն մեղադրվում է այդ բաների մեջ ու հաստատվում է, որ ինքը այդ մեղքերի մեջ է, այդ արդեն նշանակում է իր աչքի մեջ ինչ կա, գերանը կա։ Ոնց կարա ուրիշի աչքի շուղը տեսնի։ Ասում հակառակ հանի, որ տեսնես, և եթե ուզում ես օգնես, այդ նուրբ գործը դու կարողանաս անես, օգնես, բայց փաստը այդ տեսողությունից է մարդուն զրկել։ Տեսնելու, ասենց լավ տեսնելու և ճիշտ տեսնելու կարողությունից այդ գերանը զրկել է։ Գերան ունեցող մարդն էլ ուզում է ուրիշի աչքի միջի շուղը տեսնի, չես կարա տեսնես, գուցե դու սխալ ես տեսնում, աչքս շաղախվում է, ուրիշ բան ես տեսնում։ Դա համար, երբ որ մենք այդ վիճակի մեջ ենք, մենք պետք է չհանդիմանենք իրականության մեջ, ասում եմ կեղծավոր, չէ, եթե բանա քո աչքի միջի գերանը հանի, որ ուրիշի աչքի միջի շուղը օգտվանանես։ Համենայնդպես սա մեզ համար ասեցի, որ ուրشادի լինենք, որտեղ մենք տեսնում եմ այդ բաները, որ մարդը մեղադրվում է, մարդու վրա արդեն խնդիրներ կան, բայց ինքը ուրիշին կդնի, կմեղադրի, կարծես ինքը լավ էլ տեսնում է, լավ էլ հասկանում է, լավ էլ ճոկում է, արդեն որ այդ խնդիրը դու ունես ու դեռ բժշկված չես, այդ նշանակում է դու լավ չես տեսնում, լավ չես հասկանում, լավ և ճիշտ դատեր չես կարողանում, դու քեզանով զբաղվի։ Տերը օրհնի մեզ, աղոթքանը։